Կիսում եք արդյոք Փաշինյանի այն կարծիքը, որ եթե քաղաքացին աղքատ է, դա իր խնդիրն է, ով է ասել, որ նրա աղքատության պատասխանատուն իշխանությունն է։ Քաղաքացին ապրում է քո իշխանության օրոք։ Էդ ինչի էդ նույն քաղաքացին փոխում է երկիրը, փոխում է աշխատատեղը, նույն հայը, գնեմ կարող է շատ կներես միլիոնատեր դառնա, բայց քո հայրը իր հայրենիքում չի կարում, որովհետև պայմաններ չես ստեղծում։ Մի փոքր բուդկա դրել մարդ է էլի թոշակառու, բան չունի, չի կարում յոլա գնա թոշակով։ Ի՞նչ է ծախում այնտեղ։ Երկու հատ մառոժնե, երկու հատ հանքային ջուր։ Վրեն փող, նրանց ինչի ես փող առնում։ Թող ապրի էլի մարդը։ Լավ է։ Հիմա մարդը ուզում է, աղշատի գործ չկա։ Աղքատություն իր գլխի մեջ է, կամ թեկուզ մարդը ծառայել է, հասել է թոշակի, այն պակլոննի տարիքն է իրա, թոշակի է հասել այդ մարդը ու չնչին կոպեկներ է ստանում։ Խոսիլը հեշտ է էլի։ Շատ հեշտ։ Լեզվի վրա ոսկոր չկա։ Ոնց ուզում ես կխոսես։ Աղքատությունը իր գլխում է, որ կրամոր, փառասեր, փողը սիրող, ինչ ասեմ, իր մասին ես դրական ոչ մի բան չեմ կարող ասեմ։